ավտոն հետ կրել։ Ապորինից զենք զինամթերք ձեռք բերելու և պահելու, ինչպես նաև խոշոր չապով գույք հափշտակելու մեջ մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը պնդում է, իր պաշտպանյալը խոշտանգվում է քրեակատարողական հիմնարկում և ինքը պատրաստվում է այս խնդրով դիմել ընդհուպ մինչև միջազգային ատյաններին։ Նախ փաստեմ, որ խոշտանգման եզրույթի տակ միայն չպետք է հասկանալ անձին քարատել, վնասել, իմ պաշտպանյալն ըստ էության ունի հիվանդություններ, որոնք անհամատեղելի են կալանքին, ուստի նման պայմաններում վերջինիս վերցնել կալանքի տակ դիտում եմ խոշտանգում։ Երկու ծանր հիվանդությունով է տարապում, մեկը քաղցկեղ, դժվար եմ ասել, որ աշճանի և շաքարային դիաբետ ծանր աշճանի։ Մի քանի օր առաջ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել էր Գրիգորյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի միջնորդությունը։ Հիշեցնենք, իրավապահների հաղորդմամբ մեծ քանակությամբ Ապորինի ռազմամթերք է հայտնաբերվել Գրիգորյանի Արշալույս գյուղի առանձնատներում։ Գրիգորյանի Լեռնային Ղարաբաղում գտնվող առանձնատանն էլ հայտնաբերել են մեծ քանակությամբ ինքնաձիգի փամփուշտներ։ Նույն առանձնատանը նաև զինվորի բաժին մակագրությամբ մսի պահածոներ էին եղել։ Ավելի վաղ ազգային անվտանգության ծառայությունը նույն մակնշմամբ մսի պահածոներ, ինչպես նաև ապրիլյան պատերազմի զինծառայողներին հասցեագրված օգնության արկղեր էր հայտնաբերել նաև Էջմիածնում, Մանվել Գրիգորյանի տներում, ինչպես նաև Որդուն պատկանող Արա և Այծեմնիկ ընկերության տարածքում։ Մանվել Գրիգորյանի փաստաբան Բաղդասարյանի խոսքով այն քաղաքական հասարակական մթնոլորտը, որ ձևավորվել է իր պաշտպանյալի շուրջ, չի կարող բարենպաստ անդրադառնալ գործի օբյեկտիվ քննության վրա։ Իմ ցանկությունը ոչ թե նա է, որ ներկայացնենք Մանվել Գրիգորյանի դրական կամ բացական ֆոնի վրա, իմ ցանկությունը նա է, երբ նման հնչեղ գործերով անձին մեղադրում են շատ զազրելի հանցագործության մեջ, հասարակությունը պետք է ձեռնպամ ունենա կարծիքներ հայտնելու, որպեսզի չուղորդվի պետական լիազորմարմինը, և եթե իրոք կապացուցվի, որ վերջինիս կոմից այդ արարքը կատարվել, ամենաբարձր, ամենախիստ պատասխանության թող վերջինիս ենթարկեն, բայց նման մտնոլորտ ձևավորել և փորձել բացական ձևով ներկայացնել, պետք է վառել, պետք է ցեղաջնջել, դա կարծում եմ հարիր չի այս պետքին։ Բալա վաղը, որ պարզվի, որ այդ գործողությունը այլ ֆորմատով ա եղել, այլ ձևաչափով ա եղել, որ դրա կրողը միգուցե օրինակ են բերում, չեմ ուզում ուղղորդեմ նախագահության, բայց միգուցե դրա կրողը պաշտպանության նախարություններ, միգուցե, ենթադրում եմ ես։ Բայց այդ դեպքում ինչ ենք ասել, ինչի ենք մենք խանգարում, ինչի չենք ցանկանում, որպեսզի գնա օբյեկտիվ քննություն, իրականությունը պարզվի։ Լավ, ուրիշ բան ասեմ, նման օրինակ երևույթի կրողը միայն Մանվել Գրիգորյանն է եղել մեր երկրում, ըստ ձեզ։ Մենք երկրի քաղաքացի ենք, ինչ եք կարծում, սիստեմները այդպես, համակարգները այդպես, դրա պատճառը հետևանքային կապը պետք է տեսնել, որը որտեղից հետո։ Ինչպես Մանվել Գրիգորյանը աններ տալու ոչ խնդիր ունի, ոչ էլ ցանկություն ունի։ Մանվել Գրիգորյանը այսօր ընդամենը ցանկանում է հետևյալը, որպիսի գնա օբյեկտիվ քննություն։ Լևոն Բաղդասարյանն այսօր նաև բաց նամակով դիմել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ընդգծելով, որ վարչապետի յուրաքանչյուր հայտարարություն հասարակության մոտ որպես 100% ճշմարտություն է ընկալվում, փաստաբանը հորդորում է վարչապետին կոչ անել ժողովրդին դադարեցնել հաշվեհարդարների կոչերը Գրիգորյանի, նրա ընտանիքի, մերձավորների, ինչպես նաև փաստաբանների նկատմամբ, հանձնարարել համապատասխան մարմիններին տալ բժշկական օբյեկտիվ եզրակացություն Գրիգորյանի առողջության վերաբերյալ, ինչպես նաև ակնկալում է վարչապետի ներողություն Մանվել Գրիգորյանից արժանապատվությունը վիրավորելու համար։ Հաշվի առնելով, որ Մանվել Գրիգորյանին հրապարակայնորեն մեղադրել եք մի բանում, որը պետք է ապացուցվի միայն դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտով, որը ձեր հայտարարության պայն բացակայել է, որը վիրավորել և զրպարտել եք Մանվել Գրիգորյանի պատիվ արժանապատվությունը, հրապարակային ներողություն խնդրեք Մանվել Գրիգորյանից։ Եթե անձը մեղադրվում է առերևույթ ծանր հանցագործություն կատարելու մեջ և դա երկրի առաջի դեմքի կողմից հրապարակայնորեն հայտարարվում է, որից հետո պետական լիազոր մարմինները լցվում են ձեր ասածը սրբագրելու, ապա փաստում եմ, որ Հայաստանում նմանօրինակ հնչեղ գործերով չի կարող լինել արդարադատություն։ Անդրադառնալով գլխավոր դատախազի այն հիմնավորմանը, որ Մանվել Գրիգորյանը ազատության մեջ կարող է խոչընդոտել նախաքննությանը, փաստաբանն ասաց, որ այսօր պետական լիազոր մարմիններն ունեն բոլոր հնարավորությունները, ինչպես թույլ չտալու Գրիգորյանին երկրից հեռանալու, այնպես էլ իրականացնելու օպերատիվ հետախուզական աշխատանքներ, եթե իր պաշտպանյալը կփորձի ուղղորդել երրորդ անձանց։
Դատախազությունից ազատությանը հայտնեցին, որ Մանվել Գրիգորյանի հիվանդության վերաբերյալ հանգամանքը քննության ընթացքում կստուգվի։ Ինչ վերաբերվում է խոշտանգման մասին հայտարարությանը, ապա դատախազությունը ընդգծում է, որ դեպքի արդիվ պաշտոնական քննություն իրականացնելու պարտականությունը ծագում է այն պահից, երբ արվում է անձին խոշտանգելու վերաբերյալ ողջամիտ հայտարարություն կամ իրավասում արմինն է նման տեղեկություն ձեռք բերում։ Մինչդեռ դատախազությունը պնդում է, Փաստաբանի հայտարարությունը իր վստահորդի խոշտանգման վերաբերյալ ողջամիտ վստահելի չէ, քանի որ այն չի պարունակում խոշտանգմանը բնորոշ գործողությունների տարրեր։